Տիկին Սարգսյան, Լևոն Քոչարյանը նեղվում է, որ կարմիր բերետավորները մի քանի հոգով իրեն ծեծել են, բռնության են ենթարկել, բայց մի բան էլ իրեն են մեղադրում, որ կարմիր բերետավորներին ինքն է ծեծել։ Դուք սրա հետ կապված ինչ մեկնաբանություն ունեք։ Ես ճիշտ ասած առավոտից այլ հանդիպումների եմ, չգիտեմ ով ինչի համար է նեղվել, բայց կան իրավական ընթացակարգեր, եթե անձը բողոք ունի, բնականաբար բողոքի շրջանակներում իր բողոքը քննարկման առարկա կդառնա, կամ եթե կա դրան զուգակցող որևէ այլ գործողություն, որ ևս պետք է պաչաճ քննարկման առարկա դառնա, դա կդառնա։ Ըստ այդմ, բողոքի մասին չի խոսք, այն մասին է, որ Լևոն Քոչարյանն ասում է, որ հայտնի կադրերը կան, որտեղ իրեն կարմիր բերետավորները ծեծում են, բայց ոստիկանությունը վերագրում է այն, որ իբր ինքն է ծեծել մեկ հոգով 4 ոստիկ, այսինքն նոր բան չի։ Դե եթե կան կադրեր ու պարոն Քոչարյանը վստահավոր դրանցով հիմնավորվում է այլ բան, դրանք պաչաճ իրավական ընթացակարգի շրջանակներում կարող է ներկայացնել, եկեք ես հիմա գնահատական չտամ, որտեղ ես չեմ որոշում պրոցեսը իրավաչափ է եղել թե ոչ, եթե կան փաստարկներ, դրանք կարող են ներկայացվել կամ դատական կարգով բողոքարկվի ամբողջությամբ։ Խտրական վերաբերմունք չկա ընդհանրապես։ Ոնց է լինում, որ ձեր ոստիկանության ծառայողները գնում են ըստ Քոչյանի կեղծ, բայց դա արդեն այլ գնահատման հարց է, ցուցմունք են տալիս, որ իրեն ծեծել է մի հոգի 5 հոգու, այդ էլ կխնդրեմ մեկնաբանեք, ոնց հնարավոր, իսկ այ ինքն էլ նույն ձև գնում ցուցմունք է տալիս, որ իրեն են խոշտանգել, այ իրեն բռնում կալանավորում են, որ խոշտանգվել է, դատա բժշկի եզրակացություն կա, իսկ այդ 5 հոգու ոչինչ չեն անում։ Նախ ձեր եթե սկսում ենք հարցը ձեր ոստիկաններից, դա արդեն վատ է, որովհետև ոստիկանները անկախ այս կամ այն դեպքով ինչ որ խնդրահարույց իրավիճակներից կամ մեզ համար, չգիտեմ, մարդկայնորեն ոչ ընդունելի իրավիճակներից պահպանում են Հայաստանի Հանրապետությունում հասարակական կարգն ու անվտանգությունը, հետևապես մենք խոսում ենք մեր բոլորի պետական մարմինների աշխատակիցների մասին, կխնդրեմ հարգանքով։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, ես նորից ասացի, որ կա վարույթ, վարույթի շրջանակներում կողմեն ազատորեն կարող են ներկայացնել իրենց փաստարկները, ես իրավասու չեմ գնահատական, ասում եմ ձեր, որովհետև ես չեմ ուզում ունենալ այնպիսի ոստիկաններ, որոնց կարող է մի հոգի 5 հոգու ծեծել։ Նպաստեք նրան, որ ունենակ այնպիսի ոստիկաններ, մեր ոստիկանների մեջ գիտեք, որ կան ծառայողներ, որոնք օրինակ քաղաքացիների հետ տարական շփվելու մշակույթ չունեն, օրինակ կարող են քաղաքացու հետ խոսան դույով, երբ որ իրեն ուղես, իրենք այնքան հասկանալու հետ խնդիր ունենան, որ չհասկանան, որ քաղաքացին իրենց նկատողությունն է անում, որ հարգալից խոսեն, դա չընկալեն։ Այդ բարեփոխումներն ինչ ղավ, գոնե տարական բաների շփման հետ կապված, ես գոնե թե բազմիցս ասել եմ, որ այո, նկատում ենք տարբեր խնդիրներ եւ դրա հիման վրա տարբեր վերապատրաստումներ ենք իրականացնում, հասել ենք արդյոք այն մակարդակին, որ թե մենք թե դուք չարձանագրենք այդ խնդիրը, դեռ ոչ, անելիքներ շատ կան, բայց ես չեմ ուզում, որ նմանատիպ, այսպես ասեմ, խնդրահարույց իրավիճակներով մենք քող գցենք բոլորեն փոփոխությունների վրա, որոնք որ արկա են, եւ եթե օրինակ կոռուպցիոն որևէ դրսևորում առանց հետևանք չեք տեսնի բարեկային ծառայությունում, սա շատ մեծ նվաճում կարելի է համարել։ Եկեք այդ դեպքում ուրեմն միասին աշխատենք, հասկանանք, թե մնացյալ թերությունները ինչպես կարելի է շտկել։ Ես առաջարկում եմ հնարավորինս կառուցողական այս մասով հանդես գալ, որովհետև մեզ համար եւս, նաեւ դուք որպես լրատվական գործունեություն ծավալողներ, շատ կարևոր է, որ դուք էլ օբյեկտիվ պատկերով հանդես գաք, դուք էլ մեզ օժանդակեք, որտեղ խնդիրները վերանեն, թե նաեւ լավ դրական կողմերը բացահայտեք։ Ես որպես լրագրող ինչպես օժանդակ եմ ներքին գործերին նախարարությանը, որ մանկապարտեզից այն տարական գիտելիքը, որ արդեն տալիս են մարդուն, որ պետք է դուքով խոսել քաղաքացու դիմացինի հետ, դա չունեն։ Ես ինչ անեմ, որ դրանով դուք անելիք չունեք, մենք զբաղվում ենք նմանատիպ խնդրահարույց իրավիճակներում, դուք պարզապես եղեք օբյեկտիվ։ Տիկին Սարգսյան, ոստիկանության գվարդիայի ձևավորման գործընթացը ինչ փուլում է, արդեն քննարկվել է ով է լինելու գվարդիայի ղեկավար, որտեղ տարբեր անուններ եւս շրջանառվում են։ Գվարդիայի ղեկավարի մասով անուններ շրջանառելը շատ այսպես ասեմ վաղ է, որովհետև մենք դեռևս ունենք օրենքի ընդունման process, այսինքն կա նախարարի հրամանով հաստատված հայեցակարգ ոստիկանության զորքերի տրանսֆորմացիա դեպի ոստիկանական գվարդիա, օրենքի նախագիծն արդեն իսկ վերջնական փուլում է գտնվում, առաջիկայում այն կներկայացվի կառավարություն լրամշակված տարբերակով, եւ դրանից հետո արդեն ճանապարհային քարտեզով առաջ կշարժվենք, կարծում եմ այս տարվա կտրվածքով կունենանք որոշակի ձեռքբերումներ եւ գոնե թե նշանակումների մասով որոշակի հստակեցում կլինի, բայց նշեմ, որ կներեք,
Նշեմ, որ Գվարդիայի հրամանատարը համատեղելու է փոխոստիկանապետի պաշտոնը, այնպես ինչպես Պարեկային ծառայության ղեկավարը համայնքային ոստիկանությունը եւ քրեական ոստիկանությունը։ Տիկին Սարգսյան, այդուհանդերձ դուք չպատասխանեցիք, հնարավոր է, որ մի քաղաքացի ծեցի 5 կարմիր բերետավորի։ Նմանատիպ իրավիճակ կարող է լինել, բայց ես վերադառնալով ձեր կոնկրետ օրինակին, որպեսզի դուք նաև չաղավաղեք իմ խոսքը, ասում եմ, որ ես իրավասու չեմ մեկնաբանելու այդ իրավիճակը։ Վարդի շրջանակներում պարզ կլինի, արդյոք դա ճիշտ է, թե այլ հակափաստարկներ կան, որոնց իսկ գոցե ուղղակի ձեր երկա դեպքից ինչ կա նորություն կա երեք պայթյունից արիշում տեղի ունեցած պայթյուն։ Մենք մեր մասով պետք է նշեմ, որ հնարավորինս օպերատիվ արձագանքել ենք իրավիճակի, երկու քաղաքացու հնարավոր է եղել փրկել, նրանք այս պայդրությամբ հիվանդանոցում են գտնվում, երկու քաղաքացիները մահացած են հայտնաբերվել, այս մասով բնականաբար կա համապատասխան ընթացակարգեր քնչական կոմիտեի կողմից նախաձեռնված, արդեն գործընկերները կարծում եմ պատեհպահի հանդես կգան հայտնաբերվածը։ Կան տարբեր, բայց եկեք ես չմտնեմ այդ դաշտ, որովհետև քնչական կոմիտեն արժանահավատ վարկածը եթե արդեն ունենա, կգիսվի ձեզ հետ։ Տիկին Սարգսյան, այնուամենայնիվ ոստիկանության բարեփոխումները բերելու են այն հանգրվանին, որ չլինեն բռնություն գործադրող ոստիկաններ, որովհետև հիշում ենք դեպք, երբ օրինակ ոստիկանները ծեծել էին ծեծված քաղաքացուն, որպեսի պարզեին, թե ով էր իրեն ծեծել։ Ոչ այդ օրինակով, բայց ասեմ, որ այո, մեր ընդհանուր տեսլականն էլ է դա, որ այ մենք, այ դուք տարբեր իրավիճակներում չբարձրաձայնենք բռնության հետ կապված այնպիսի դեպքեր, որոնք իրականում շատ մտահոգիչ կարող են լինել։ Դրա համար թե նախարարն է իր հանձնարարականներում հատկապես ուղված ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությանը, եւ թե նաեւ մենք մյուս process-ներում այնպես ենք անում, որ այս բաղադրիչով համակարգային առումով որևէ խնդիր ինքներս չարձանագրենք, բնականաբար ad-hoc դեպքեր տարբեր ոլորտներում էլ կարող են լինել, բայց այդ դեպքում մեր արձագանքը բավական խիստ է լինել։ Վերադառնանք չծեծված, բայց ծեծվող թեմաներին։ Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ եւ Սիներջի ընկերության մյուս այդ աշխատակից Լիլի Մկրյանի կալանավորը։ Միանգամից ասեմ, որ չեմ մեկնաբանելու, որովհետեւ որևէ կապ չունեմ դրա հետ։ Հասկանում եմ, կապ չունեք, բայց եւ իրավապահ մարմնի ներկայացուցիչ եք նույն նախարարության, եւ նաեւ որպես կին հետաքրքրի ձեր գնահատականը, կալանքի նման խիստ դրսևորումը արդարացի համարում եք թե ոչ։ Հատկապես կանանց հանդեպ։ Օրենքի առջև հավասար են բոլորը, եւ սերով պայմանավորված տարբեր օրենսդրական կարգավորումներ մտածել օրենքի առջև հավասարության կոմպոնենտով, ինձ թվում է դա արդեն իսկ խտրական մոտեցում է։ Կոնկրետ իրավիճակում նախ սերը մեղմացուցիչ հանգամանք չի դիտարկում։ Կոնկրետ իրավիճակում արդեն դատաները գնահատելով հասկանում են, այդ իրավիճակում պետք է համաչափ է առաջեշտ է կիրառել կալանքը։ Ձեր իշխանության օրոք հենց այդ է, կալանքը կարծես կիրառվում է որպես պատժամիջոց, եւ նույնիսկ ամենաթույլ հանցագործության մեջ մեղադրվող անձանց նախաքննության փուլում ուղարկում են կալանքի երկամսյա։ Հստացնում եմ, որ նման բան չկա, եթե դուք նայեք քրեակատարողական հիմնարկների վիճակագրությունը, այնտեղ գտնվող անձանց մասով կնկատեք, որ կալանքի մասով էական փոփոխություն ունենք, եւ նաեւ այլ ընտրանքային խափանման միջոցներ են սկսել բավական ակտիվ կիրառել իդեմս տնային կալանքի եւ արչական։ Բայց հատկապես հակակոռուպցիոն դատարանի դատավորները մի տեսակ շատ բարեխղճորեն են մոտենում այդ հարցերին։ Դե դուք արդեն ասացիք, թե ու պետք է ուղեք ձեր հարցը հակակոռուպցիոն դատարանին, խնդրում եմ դիմել։ Ոպես կին ուղակի նորմալ է համարում, որ ամեն դեպքում կանած նաեւ ընդդիմադիր կանած, օրինակ Տաթև Վիրաբյանին ուղարկեցին կալանքի, հետո մի կերպ հանեցին, այդ տղամարդկանցել են ուղարկում տարիներով պահում կալանքի, օրինակ Մամիկոն Ասլանյանին, մարդիկ, որոնք որ մարդ չեն սպանել, չեն թալանել, չեն կողոպտել, տեռորիստական խմբի անդամ չեն, ծանր հանցագործության մեջ չեն մեղադրվում։ Անկախ հանցանքի բնույթից, եթե կոնկրետ դեպքը բավարարում է քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված պահանջներին, անկախ դրանից կին է թե տղամարդը, ես համարում եմ, որ եթե դատանի իհարկե գտնի, կալանքի կիրառումը հնարավոր է, ոչ մի եթե խտրական բան չեմ տեսնում։ Այսինքն նորմալ է անչափահաս երեխաներին կտրել մորից, հատկապես կերակրող մորից, եւ ուղարկել երկու ամսով։ Դուք եթե մի 10 անգամ այլ ձևակերպումներով էլ ասեք, ես նույն պատասխանն եմ տալու։ Ես գնահատական չեմ կարող տալ, եթե դատարանը գտնի է, որ կոնկրետ իրավիճակում կալանքը առաջեշտ եւ համաչափ խափանման միջոց է, ապա անկախ սերից դատարանի իրավասու է դա կիրառելու։ Տիկին Սարգսյան, Ալեն Սիմոնյանը այս թիմի կարգառու ներկայացուցիչներից է, ու մենք տեսնում ենք, թե այսօրերին ինչպես են վարվում նրա այդ բարեկամական կապեր ունեցողների հետ։ Դուք մտավախություն ունեք, որ ինչ որ պահի մի քիչ կոպիտ բառուց է օգտագործեմ, ձեզ էլ օգտագործեմ թիմի կարիքների համար, եւ հետո ձեզ հետ էլ նույն կերպ վարվեն ու այս ասելիքները ձեզ հիշեցնեն։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը եւ պատրաստ եմ
իմ ծառայությունը իրականացնել Հայաստանի Հանրապետությունում այնքան ժամանակ, քանի դեռ ես կհասկանամ, որ օգտակարեմ, եւ այնքան ժամանակ, քանի դեռ նաեւ պետությունը կցանկանա ինձ տեսնել հանրային ծառայության ոլորտում։ Այսքան։ Տիգեսացյան, այլևս նախարար դառնալու ցանկություն չունեք, մամուլը գրում էր, որ Վահե Ղազարյանի փոխարեն ուզում է։ Ես ցավում եմ, որ դուք իմ բազմաթիվ մեկնաբանություններից հետո եւ նաեւ նախարարի արձագանքից հետո նորից այս թեման փորձում եք շահարկել։ Ես նախարար դառնալու պլաններ չունեմ, ես գտնվում եմ ներքին գործերի նախարարի տեղակալի պաշտոնում ես պայդրությամբ, ունեմ հստակ իմ մանդատը նախարարության շրջանակներում եւ կարծում եմ, գոնե թե գնահատականներն այդպեսին են, որ պատճեջ կերպով իրականացնում եմ իմ առջև դրված խնդիրները։ Շնորհակալություն։